որովհետև մենք շատ կապված ենք նյութին ու նյութականին։ Մենք ուզենք թե չուզենք, մեր ականջները, մեր աչքերը, մեր բերանը, մեր քիթը, մեր շոշափելիք ձեռքերը ամեն օր հպվում են այս աշխարհին, այս աշխարհի հետ հարաբերություն ունեն։ Մենք այս աշխարհին կապված ենք, շփվում ենք, նույնիսկ այս աշխարհից մենք վարկ ենք վերցնում, տոկոս ենք վերցնում մեր պետքերը գործածելու համար։ Բայց Հիսուս ասում է՝ սրա համար ինձ երբեք չփնտրեք։ Ինչպես որ անմիտ մեծատան այդ մեծահարուստի առակի մեջ ասում է՝ տղաս, ինձ ով դատավոր կարգեց քո եղբոր մեջ, որպեսզի ձեր ունեցվածքը բաժանեմ։ Այսինքն ես չեմ եկել այս աշխարհ ձեր նյութական պետքերի համար։ Ես չեմ եկել ձեր տան վարկը փակեմ, հեռախոսի վարկը փակեմ, ձեր մեջ ունեցած կռիվները լուծեմ։ Ես եկել եմ ձեր հոգու փրկության համար։ Հիմա դուք ասում եք, ինչու եք ինձ փնտրում, որ կերակ կշտացաք։